Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն եմ ուզում հայտնեմ ևս իմ քայլը Դաշնքին, այս պաշտոնում ինձ առաջադրելու համար, օգտվելու առթից նաև ուզում եմ շնորհավորել փոխոսնակներին, ազգային ժողովի ղեկավար կազմում ընտրվելու կապակցությամբ և մաղթել բեղնավոր աշխատանք. Բուժօգնությունը ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի ոչ թե թանկ հաճույք, այլ հասանելի լինի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու անկախ սոցիալական վիճակից։ Եվ այս առումով նախ պետք է բավականաչափ մեծացնել բուժօգնության արդյունավետությունը։ Խոսքս արդյունավետության երեք կոմպոնենտների՝ տնտեսական, սոցիալական և բուժական արդյունավետության մասին է։ Սրան հասնելու առավել խելամիտ և օպտիմալ տարբերակը բուժօգնության առողջապահության ապավարգար համակարգի ներդրումն է, և այս առումով հեծանիվ հորինելու կարիք չունենք, պետք է քաղաքական կամք, քանի որ ամբողջ քաղաքակիրթ աշխարհում այս խնդիրը բավականաչափ երկար փորձառություն է անցել այս ոլորտը, և անհրաժեշտ է պրոֆեսիոնալ ձևով իրականացնել կարիքների գնահատում, կատարել ճիշտ պլանավորում, ընտրել առավել օպտիմալ տարբերակը ապահովագրական համակարգի, տեղայնացնել և իհարկե փուլային ձևով ներդնել։ Այս համակարգի ներդրումը իր հետևից կբերի առողջապահության ոլորտում ստվերային շրջանառության նվազեցմանը ընդհուպ մինչև զրոյական մակարդակի։ Այս համակարգի ներդրումը կարող է համահավասարեցնել և նվազեցնել ու զսպել բուժծառայության գները, ինչպես նաև իրականացնել բուժաշխատողների պատշաճ վարձատրություն և այս խնդիրը չթողնել բուժհիմնարկների, կամայականություններին և քմաճիկներին։ Բուժօգնության առաջնային օղակի հետ կապված, ընդհանրապես բժշկության մեջ գոյություն ունի մի պարզ ճշմարտություն. առավել կարևոր է կանխարգել, առավել հեշտ է և արդյունավետ է կանխարգելել հիվանդությունը, քան բուժել բուն առկա հիվանդությունը։ Եվ հաշվի առնելով նաև, որ հենց բուժօգնության առաջնային օղակում է, որ ամենացածրն է, տարբեր օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներից ելնելով, ամենացածրն է բուժական արդյունավետությունը և սոցիալական արդյունավետությունը, այսինքն բուժօգնության որակը և բնակչության բավարարվածությունը այս որակի, այս օղակից, այստեղ անհրաժեշտ են կատարել բավականին լուրջ բարեփոխումներ և ներդնել ընտանեկան բժշկության համակարգ, համընդհանուր ներդրում իրականացնել այս համակարգի սրանից բխող բոլոր դրական հետևանքներով։ Բավականին լուրջ խնդիրներ ունենք դեղերի շուկայում, դեղերի ավելացած արժեքի հարկի հետ կապված խնդիրները, որը բավականին այսպես խնդրահարույց է, սրանից բխող ապօրինի, դեղերի ապօրինի շրջանառություն, դեղերի շատ կասկածելի գնագոյացում, խնդիրներ ունենք ԵԱՏՄ-ից և երրորդ երկրներից ներկրվող դեղերի ներկրման առանձնահատկությունների հետ կապված, ինչպես նաև մեծածախի և մանածախի հարաբերությունների հստակեցման կարիք կա, ընդհանրապես այս ոլորտում բավականաչափ բարձր են կոռուպցիոն ռիսկերը և հստակ պետք է կարգավորվի օրենսդրորեն այս ոլորտը։ Դեմոգրաֆիկ խնդիրների հետ կապված, սա բավականին բազմաշերտ և ծավալուն հարց է, եթե կարիք լինի հետո կարող ենք առավել ընդլայնել քննարկումը, բայց այստեղ կուզենայի նշել մեկ հանգամանք։ Հայաստանի Հանրապետությունը դասվում է ծերացած բնակչություն ունեցող պետությունների շարքին, և այս առումով անհրաժեշտ է, որպեսզի բուժօգնության տեսանկյունից որքան զարգանում է բուժօգնությունը, որքան բարձրանում է բուժական արդյունավետությունը, այնքան բնակչության ծեր, տարեց և ծեր բնակչության տեսակարար կշիրը ավելանում է բնակչության կառուցվածքում։ Սրան հետևանք, որպես հետևանք ընկճվում է ծնելիության մակարդակը, և որպես հետևանք նաև մեծանում է պետության սոցիալական բեռը։ Հաշվի առնելով այս հանգամանքները, անհրաժեշտ է կիրառել այլ խթանման մեխանիզմներ նաև ծնելիության մակարդակի բարձրացման, քանի որ փորձը ցույց է տալիս, որ առկա մեխանիզմները բավարար չեն։
Անհրաժեշտ է նաև առողջապահության ոլորտում ներդնել մեկ մասնագիտություն, ևս որը ամբողջ քաղաքակիրթ աշխարհում ընդունված առկա և զարգացող մասնագիտություն է, դա գերիատրիա կոչվող մասնագիտությունն է, ծերաբուժություն, որը ամբողջ քաղաքակիրթ աշխարհում առանձնացված է առանձին կլինիկաներով և նրանց իրենց հարակից ստորաբաժանումներով, բաժանմունքներով։ Եվ սոցիալական բեռի ավելացման համատեքստում շատ կարևոր եմ համարում, որպեսզի առողջապահությունը զարգանա երկրի տնտեսության զարգացմանը համահունչ և բնակչության սոցիալական ապահովվածության կարիքների բավարարմանը զուգահեռ։ Սոցիալական խնդիրները նույնպես բավականին բազմազան են, այստեղ լուրջ խնդիրներ ունենք աղքատության նպաստի, այդ փարոս կոչվող համակարգի հետ կապված, բավականին բարձր են կոռուպցիոն ռիսկերը, մի դեպքում մարդիկ օգտվելով այս համակարգից բանկերում բավականին մեծ վարկեր են փակում, մյուս դեպքում, ով իրականում իրավունք ունի օգտվել այս համակարգից, տարբեր ակնկալիքների, սոցիալական աշխատողը տարբեր ակնկալիքներ է ունենում, որպեսզի հնարավորություն տա բնակչին օգտվելու այս համակարգից, և հստակ պետք է տարանջատել սոցիալական աշխատողի և բնակչի անմիջական շփումը։ Անհրաժեշտ է նաև գրադացիայի ենթարկել հաշմանդամության տրվող նպաստների քանակը տարբեր հաշմանդամության խմբերի համար, քանի որ այժմ այն հավասարեցված է և բոլոր հաշմանդամության խմբերի հաշմանդամություն ունեցող անձինք ստանում են հավասարաչափ նպաստներ։ Հաշմանդամության հետ կապված այլ խնդիրներ կան ևս, նրանց զբաղվածության հետ կապված հարցը, հասարակության մեջ ինտեգրվելու խնդիրները։ Զբաղվածության հարցը կարելի է լուծել կիրառելով տարբեր հարկային խրախուսական միջոցներ տարբեր տնտեսվարողների նկատմամբ։ Կենսատուշակային համակարգի կուտակային բաղադրիչին կուզենայի նաև երկու խոսքով անդրադառնալ, քանի որ երեք այստեղ ելույթներ հնչեցին և հարցեր։ Կարծում եմ, որ այս համակարգը այսօրվա պայմաններում այն օպտիմալ համակարգն է, որը հնարավորություն կտա Հայաստանի Հանրապետությանը ապագայում Հայաստանի Հանրապետության բնակչության համար ապահովել բարեկեցիկ, սոցիալապես ապահով և արժանապատիվ ծերություն։ Երևի այսքանը, ուղղակի վերջում կուզենայի նաև ավելացնել, որ որպես հանձնաժողովի նախագահ ընտրվելու պարագայում արվելու է առավելագույնը, որպեսզի հանձնաժողովը գործի որպես մեկ ամբողջական մարմին, անկախ կուսակցական պատկանելությունից։ Հանձնաժողովում կքննարկվեն բոլոր օրենսդրական առաջարկությունները, բոլոր հարցերը, բոլոր նախաձեռնությունները, որոնք ուղված կլինեն սոցիալապես ապահով և առողջ բնակիչ ունենալուն, սոցիալապես ապահով և առողջ հասարակության ձևավորմանը, քանի որ հենց այսպիսի հասարակությունն է, որ հանդիսանում է պետության հզորացման և զարգացման կարևորագույն հիմնասյուներից մեկը։